Acelede gidiyorlar. Beş kişiyi. Evet, doğru. Beş patlıyorlar mı? Հայոց ցեղասպանությունից հետո հայերի ոչ միայն նյութական, այլև հոգևոր հարստությանը տիրացած քրդերը մեկ դար սերնդեսերուն փոխանցում են մոտ 200 տարեկան այս գրքերը։ Չեն էլ հասկանում դրանց արժեքն ու նշանակությունը, բայց պահում են աչքի լույսի պես։ Աղոթագրքեր են, տպագրված 1800-ականների սկզբին, շատ էջեր պակասում են, որոշները վնասվել են 15-ի կոտորածների ժամանակ, այսօր թվացյալ ապահովության մեջ է հայկական հարստությունը, ճիշտ այնպես, ինչպես մեր անծայրածիր տարածքները, մեր եկեղեցիներն ու բերդերը, թվացյալ, բայց ոչ իրական։ Պատմական հայրենիքում թերթելով հաղթանակների ու ողբերգությունների ականատես գրքի էջերը, ակամա հասնում եմ յուրաքանչյուր հայի նախնիների ապրած ժամանակներ, տեսնում այն հզոր ու ծաղկուն երկիրը, որի հավերժության երաշխավորը պետք է որ մենք լինեինք։ Գրքի խունացած էջերը ստիպում են շատ բան գիտակցել։ Ծովից ծով երկիրը հավերժական լինել չէր կարող, եթե չենք գիտակցում դրա արժեքը։ Հավերժական չէ նաև հայրենազրկումն ու կորուստը, եթե կարողանում ես ուժ գտնել քո մեջ, հիշել, թե ում արյունն է հոսում երակներումդ ու վերադառնալ արմատներին։ Հայկական գրքերին տիրացած քուրդ ընտանիքը Դիարբեքիրում է, պատմական Տիգրանակերտում։ Քրդերը 1 միլիոնանոց այս քաղաքն են համարում իրենց ապագա հավանական պետության մայրաքաղաքը։ Ուզում են տեսնել այդ ապագան, խոստովանելով, որ այստեղ իրենք լավագույն դեպքում եղել են անասնապահ, երբ թուրքերի հանձնարարությամբ դեռ չէին կոտորել հայերին։ Հայերն այն ժամանակ Տիգրանակերտի հարստությունն էին։ Հայերի ձեռքում էր առևտուրը, մշակույթը, կրթությունը։ Ցեղասպանությունից 100 տարի անց կրկին հայերն են Տիգրանակերտի շարժիչ ուժը։ Արդինը տեղի հայերից է, ունի տպարան, հայկական համայնքի ակտիվ անդամներից մեկն է։ Երեխայի նման ուրախանում է, երբ իմանում է Հայաստանից ժամանած յուրաքանչյուր հայրենակցի մասին։ Դիարբեքիրի հայերը շատ են, բայց մենք չունենք մեր հայ լինելը պահպանելու հնարավորություններ։ Մենք հայ ենք մեր նախնիներին հիշելով, մեր ավանդույթները պահելով։ Ճիշտ է, մենք հասանք նրան, որ Դիարբեքիրի հայկական Սուրբ Կիրակոս եկեղեցին նորոգվի և օծվի, բայց հայերին եկեղեցի բերելու խնդիրը դեռ լուծված չէ։ Հիմնականում երիտասարդ հայերն են մնացել, որոնք մահմեդական են, իսկ նրանց քրիստոնեական արմատներին վերադարձնելը չափազանց դժվար է։ Եկեղեցին անիմաստ է դառնում առանց հայկական դպրոցի։ Եթե մենք այստեղ ունենանք նաև հայկական դպրոց, շատ հայեր իրենց երեխաներին այստեղ կբերեն, հայերեն կսովորեն, գուցե նաև ընդունեն քրիստոնեությունը որպես ազգային կրոն։ Եթե այսօրվանից չսկսվի ազգային գիտակցության վերադարձը, եթե այսօրվանից արևմտյան Հայաստանի հայերին տեր չկանգնի հայկական պետությունը, մենք կդառնանք նույն ավերակները, որոնք ցեղասպանությունից հետո մինչև այսօր դեռ շատ կան Դիարբեքիրում։ Մենք 100 տարի է որբ ենք, որովհետև մինչև այսօր ամեն ինչ ներկայացել ենք բացի հայից։ Ասիլ բիր արմենի ես հայ եմ ցակումով։ Հուզվեցա։ Ես շատ եմ կարդացել, որ Այնթափը եղել է Կիլիկյան Հայաստանի խոշոր քաղաքներից մեկը։ Սա զարգացած բազմամշակույթ բնակավայր է եղել,
Այս եկեղեցին հենց դրա մասին է վկայում։ Սա բողոքական կառույց է։ Այստեղ հիմնականում հույներն են հավաքվել։ Իմ թիկունքում հայկական բազմադարյա հսկա եկեղեցի է, որը կանգուն է մնացել կոտորածների ժամանակ։ Թուրքերն այդպես էլ չկարողացան այնքան դել, բայց հիմա լրջորեն վերածում են մզկիթի։ Հենց հիմա դրա վրա են աշխատում մեծ թվով մարդիկ։ Եկեղեցու տարածքը փակ է։ Թույլ չեն տալիս գոնե տեսնել, թե ինչպես են թուրքերը հինավուրց հայկական եկեղեցին արհեստականորեն դարձնում մահմեդական աղոթատեղի։ Թուրք ուսումնասիրողը ճիշտ էր։ Շինարարական մեծ խումբը համառորեն ձգտում էր ծնկի բերել հայկական եկեղեցին։ Կողքի մատուռը չէր դիմացել, բայց եկեղեցին անկոտրում էր։ Մենք իհարկե չէինք ունենա բացառիկ այս կադրերը, եթե չօգտագործվեր սիրողական փոքր տեսախցիկը։ Երբեմն նպատակն իրոք արդարացնում է միջոցները։ Պահակներին համոզելուց հետո կարողանում ենք մտնել եկեղեցու տարածք, պարզապես դիտելու այն, առանց նկարահանելու իրավունքի։ Միջնադարյան ճարտարապետական գլուխգործոց, որի ներսում Աստծո հետ հաղորդակցումը իրական է նաև այն ժամանակ, երբ ամենուր թուրքական դրոշներ են։ Նկարահանում ենք այն, ինչ հասցնում ենք պահակների բացակայության վայրկյաններին, բայց նրանցից մեկը հանկարծ մոտենում ու ցածրաձայն հարցնում է. «Ուզում ես ճշմարտությունն իմանալ»? Արի իմ հետևից։ 25-ամյա երիտասարդի սենյակում բացահայտվում են այս խաչքարերը, որոնք նա գտել է ավերված մատուռում ու ամիսներ շարունակ խնամքով թաքցնում է։ Հայկական արժեքների նկատմամբ հոգատար երիտասարդի բացահայտումների շարքը շարունակվում է։ Սերվանը մեզ ուղեկցում է Թուրքիայի դրոշով փակված եկեղեցու խցերից մեկը, որտեղ բացվում է պատերին ու հատակին շարված քանդակների ու խաչքարերի իսկական սիմֆոնիա։ Ամբողջությամբ հայերեն, կառուցման տարեթվեր, ճարտարապետներ, մեկենասների անուններ ու պատգամներ ուղղված ապագայի հայ երիտասարդներին։ Հրաժեշտին Սերվան Ա.Ք.-ը խոստովանում է. «Շատ բան գիտեմ հայերի, իմ ժողովրդի պատմության մասին, և այստեղ եմ աշխատում հենց նրա համար, որ թույլ չտամ հոգևոր հարստության ցեղասպանությունը. Ես հայ եմ ու կլինեմ հայ մինչև վերջ»։ Վերադարձի ժամանակի հեռուստադիտողը ֆիլմի ընթացքում էլի կհանդիպի այսպիսի եզակի բացահայտումների։ Մենք ցույց կտանք այնպիսի տեսարաններ, որոնք հնարավոր չի դիտել առանց արցունքների։ Մենք կպատմենք պաշտոնական իրականությունից դուրս ապրող մարդկանց մասին։ Փաստերի հետքերով կբացահայտենք, որ Արյունը երբեք չի փոխում իր գույնը։ Արյունը կանչում է նույնիսկ հազարավոր կիլոմետրերի հեռվից։ Աման, չաման, քյպ, քյպ, բոլոր գահկարասները փողոց էին, քանի մը օր ժամանակ ունիս, գրծա ձախել, ձախեցիր, եթե ոչ քովի հարևան թուրքի մը գանցնես, եթե ոչ վերադառնամ, էմանետ օլսուն, ձեր մոտ տոմնա, եթե չվերադառնաս, հալալ օլսուն, ձեզի տոմնա, գարձես ամարվա օդափողության գերտան, որքան միամիտ մարդիկ մեր հայերը, ոչ մեկն ալ ազատվելու մասին ոևի գերբով մը խորհելու մասին չեր խորել, կարնուգի պես մորթվելու գերտան։ Կանադահայ Վազգեն Գալճյանը կարդում է իր հոր հիշողությունները հայրենի այն թափի ու նախորդ դարասկզբի բռնությունների մասին։ Այս գրքույկում շատ բան է գրել ականատեսը,
պատմել է թուրք-քրդական համատեղ դավադրության ու հայերին իրենց բնորժանում ոչնչացնելու փորձի մասին։ Պատմել է Կիլիկյան Հայաստանի ամենագեղեցիկ վայրերից մեկի, այն թափի մասին։ Սա է եղել Վազգենի Գերդաստանի ծննդավայրը։ Հենց այստեղից էլ գազջանները բռնությամբ դարձել են սփյուռքահայ, անցնելով Սիրիա, Լիբանան, Կանադա տառապանքներով լի ճանապարհ։ Կանադայից այն թափ վերադառնալու համար Վազգենը անցնում է մոտ 9000 կիլոմետր։ Էլի է եկել, բայց ամեն անգամ այն թափում մտովի տեղափոխվում է ծաղկուն ժամանակներ, ապրում ծնողների տեսազդառնություններն ու շարունակ որոնում հայրենի տունը։ Այսօրվա պատկերները ճշգրտորեն կրկնում են օրագրում նկարագրվածները. նույն նեղլիկ փողոցը, նույն տները, Վազգենի հայրն այստեղ սեփական խանութ է ունեցել։ Հիմա որդին երկու ժամանակների մեջ տեղում է։ Հայրս ես խանութներն մեծ հայրս խանութների մեջ կոշկագարտին է ալել։ Արդյոք որդ չեմ կարող հավատալ, որ հայր տարի առաջ այստեղ ենք ընտանիք ունենք, այս թաղի մեջ, այս մոտավորապես այս տուներու մոտ, և հայրս ընկերնանով կխաղար։ Հայր տարի հետ եմ կնում, և այս թաղի վզդիկները, որ տեսանք, նույնպես հայրս էր խանգարված վիճակ ունի մուտքիս մեջ, որ հայրս չկա հիմա, ինգաս իրեն ծննդավայրի փողոցների մեջ։ Այն թափն այսօր էլ ծաղկուն ու մեծ քաղաք է, 1.300.000 բնակչով։ Ժամանակակից Թուրքիայի արևմտյան հատվածներում ներդրումներն էլ շատ են արվում։ Միջերկրական ծովից եկող արևադարձային շունչն էլ ստեղծում է բոլոր պայմանները։ Սա հին ու նոր այն թափների խաչմերուկում։ Ուրբանիզացիայի մոլուցքով տարված մարդկային տրամաբանության տեսանկյունից, բայց կյանքն այդպես էլ 21-րդ դար չմտավ այն թափի բուն հայկական թաղամասերում։ Արևմտյան Հայաստանի ամենատարբեր բնակավայրերում ամեն անգամ այս տեսարաններն են տալիս խորհրդանշական հարցը. ինչու թուրքերն ու քրդերը չեն կարողանում լիովին յուրացնել մեր հայրերից ու պապերից ոչ թե ուժով, այլ դավադրաբար խլած ունեցվածքը։ Ինչու է ցեղասպանությունը ոսկորի նման կաննել երկու քոչվոր ժողովուրդների կոկորդում։ Ինչու նրանք չեն կարողանում մարսել հայ ազգի ստեղծած հազարամյակների մշակութային ու տնտեսական հարստությունը։ Արևմտյան Հայաստանում քայլող հայի համար պատասխանն ամեն անգամ մոտենում է միստիկայի։ Այս հողում դրա օրինական տիրոջ արյունն է։ Հայն ու Հայաստանը ձուլված են իվերուստ, իսկ արյունը երբեք չի փոխում իր գույնը։ Արյունը կանչում է նույնիսկ հայրենազրկումից 100 տարի անց։ Սորենի ամբարներ 1000 հոգի հայի բերել են 15 թվի կողերեն մեջ վարեն են հայերի, ոչ մեկի չէ բերգվեր, կամ ստեղացի գյուղեր կամ կողքի գյուղերը բերել են ավդալի մեծ ամբարների մեջ,
varını. Es gürümeç sarı bana yığır. Ender avdal deşta vayran ayır. Es otanava taraskum avdali hima kırder asmin avdali bayar. Bayar hoamaz. Yev nerkevum une avdali alır ağız eğela. Yev banı avdali ağpura an İranunuv. En vaxt oragan ergu boşka bana ağa bajnel kohkeri gyugeri oragan ağ en vaxt tangayğer yerevi dramasin meki şapati mihat anasuna mortel gyug bajnel şapati mihat avdalı bana İra ahberner egelen uştam gyugka steheru yego yev David annov enderen abrir es ergu gyugi aranki tarask irana egel ergu gyugi arank michev es norshena frangi sahman tevnik gyug bana steren abrir Dişt asas avdal anuna togeste. İra anunun masuin es Gaspar ira tagen avdali tor. Çe tagi an egela. Melik egela steh şat can açvaz mart muşum. Şat kırder şat ira masin şat lav baner giden. Steh abrochner aselen bana lava nair. Աշխատողների ունեցել է 2500 հատ ոչխար 150 գով 45 հատ գոմեշ ունեցել է այն վաղ ոնց ամենամեծ բանը հարուստություն է եղել այսպես դες բաներ իրանք էլ գիտեն քրդերը ասում են մեր պապերը ասում են մեզի շատ լավ աներ շատ հոգնել է մեզի բերել է մենք մեզի գնացել է սիրտ քաղաքի կողմեր մեր պաբերը բերել է մենք չոբանություն են արել ասում են ավդալի գյուղը լրի ավդալի աննովա ավդալի գյուղը կամ ինչպես այսօր անվանում են քրդագոմը եղել է ժամանակի ամենահարուստ ու բերքառատ գյուղերից մեկը ավդալի լեգենդը ոչ միայն այս ու հարևան բնակավայրերի այլև ամբողջ տարոն աշխարհի խոսելու թեմա էր Երբեմնի մեծահարուստ ու բարեգործ հայերից մեկը, որը ոչինչ չէր խնայում հարազատ ժողովրդին օգնելու համար։ Սա պատմում են տեղի քրդերը, որոնցից շատերը մինչև այսօր բնակվում են ավդալի կառուցած տներում։ Պատկերացրեք, 100 տարի է անցել, բայց գյուղի մեծ մասը դեռևս ավդալի կառուցած տներում է։ Դեռ ինչքան էլ կանգուն կմնան այս տները, ինչեր կտեսնեն երկու դար տեսած կառույցները, դժվար է ասել։ Բայց քրդագոմի քրդերից մեկը տարեց մի մարդ, որի հայրը հավանաբար եղել է հայ բարերարի անասնապահներից մեկը, խոստովանում է. Լավ մարդ էր Ավդալը։ Տեր կանգնեց նաև քրդերին։ Ավդալ մեսագիր ես մեզնի խոհեմ, Կուրմանջի բետրկի բետրկի բետրկի։ Կուրմանջի բետրկի։ Մեսագիր եկանի Ավդալ նվրե, Սմարայուջի բի բոմարա եքրելը։ Աշիլու է, բոմարա եքրելը։ Կանի աշիլու բրտրե բոմարա Kazırımdır bu. Ben o bir sakiriye, mezar sakiriye. Asma yine anını lavim desel bana payla joğurt isteği eskiyi derne yeger. Lav marta yeger. Dramasin lav gidem. Mer paberten sen asum asma şat lav marta yeger. Aleykümselam. Merhaba. Ser çava. Ferhat. Eyvallah. Çava. İşte o hakusu kudu. Yani, Asma Etkan gidem. Sakirye. Novi mezar Sakirye. Asma Mek Şaden. Çok güzel bir adammış. Yani, Şat Lav Marta Yeğil. Ekmek veriyormuş, yemek Hats veriyormuş. Hats Zenginmiş, değerleri Asma varmış. Şat Harus da Marta Yeğil isteği. Joğurtu Şat Lav Anayil. Hay, Müyüsleri Kapçuni. Lav Anayil evet. Bolori. Hats Tavuk Marta Yeğil Abdal Ağan. Şavrunakum Ekırkınel Kurdu. Ափսոս, որ նրա ամբողջ գերդաստանը ոչնչացավ կոտորածի ժամանակ։ Ափսոս, որ թուրք ասկերներն ու քրդական խմբերը սպանեցին այդ մեծ մարդուն։ Ափսոս, որ նրանք չմնացին այստեղ։
Նրանցից մեզ մնացին այս գեղեցիկ գյուղը, տներն ու հիշողություններ, որոնք երբեք մեզ չեն լքի։ Մենք սերնդեսերունդ հիշում ենք ու փոխանցում Ավդալի մասին պատմությունները։ Ափսոս, որ նրա գերդաստանը անհետացավ։ Թուրք ասկերներն ու քրդական զինված խմբերը ստորաբար վարվեցին այդ մեծ մարդու հետ։ Սա էր Քրտագոմի ժամանակի հռչակավոր Ավդալի գյուղի մշո հավերժական դաշտերում փռված տարածքի գեղեցկությունն ու միաժամանակ ողբերգությունը։ Այսպիսին է թուրքի ու քրդի հոգեբանությունը՝ սպանել այն մարդուն, որը հաց տվեց, հետո ափսոսալ, որ թուրք ասկերներն ու քրդական զինված հրոսակախմբերը այդպես վարվեցին, ափսոսալ, որ իրենց պապերը եղան այդքան անաղուհաց ու ոչնչացրին այն գերդաստանը, որի ձեռքից սնվել էին տասնամյակներ շարունակ։ Իմ հերս, որ մահանում է, իրա վերջի խոսքը ասկյարին էր հայերի։ Վերադարձի ժամանակը կարողացավ գտնել նաև այս արյան կանչը և տեսնել Ավդալի գերդաստանի ոչ միայն հրաշքով փրկված ու պահպանված, այլև այսօր ծաղկող հետնորդներին։ Այդ բացահայտումները, սակայն, քիչ ավելի ուշ։ Ավելի ուշ մենք կհամոզվենք, որ կոտորածն ու տեղահանությունը իզորու չեն արմատից կտրել ազգին։ Նոր բացահայտումներով ու սարսուռի հասնող տեսարաններով մենք ցույց կտանք, որ արյունը երբեք ջուր չի դառնում, նույնիսկ 200 տարվա բաժանումից հետո։ Ամբողջ կյանքում ես փնտրում եմ արյունակի հարազատների։ Ես հայ եմ, բայց չեմ կարող գտնել իմ ազգականներին։ Նրանք բոլորը դարձել են ցեղասպանության զոհ, բայց դեռևս հույս ունեմ, կարողանամ գտնել գետ մեկ մարդու, որի հայրը կամ մայրը փրկվել է ջարդերի ժամանակ։ Ես ուզում եմ գտնել իմ ազգականներին։ Արևմտյան Հայաստանը բացահայտումների ու 100 տարի առաջ կորցրած հարազատներին գտնելու անմոռանալի վայր է։ Արևմտյան Հայաստանը լոկ երազանքների ու ողբի հայրենիք չէ։ Սա նոր արժեքների ու ճշմարտության հայրենիք է, որտեղ բնորանում ապրող հայերն են, արմատից երբեք չկտրված, բայց միշտ արմատին կարոտ հայերը, մերինները։ Ցեղասպանության ժամանակ իմ գերդաստանն էլ բոլոր հայերի նման ենթարկվել է կոտորածի։ Սպանվել են իմ բազմաթիվ ազգականներ, բայց փրկված ու ծպտյալ հայեր են եղել։ Ես նրանցից մեկի ժառանգն եմ։ Հայրս միշտ սիրել է հայերին, ասում էր, որ հայերը մեծ ազգ են, մենք նրանց զավակն ենք։ Վերջերս ես սկսել եմ շատ շփվել իմ հայ եղբայրների հետ, կապեր հաստատել, ընկերություն անել։ Ազնիվ խոսք, ես հպարտ եմ իմ հայկական արյան համար, դա առավելություն է, և մենք պետք է սրբորեն պահենք մեր արյունը։ Ֆերդի Թայֆուրը Բայազետի պատմական դարոյինքի երիտասարդ բնակիչ է, կրթված հեռանկարային մասնագետ։ Ֆերդին Բայազետում առաջիններից մեկը վրայից նետեց քրդական պատկանելությունն ու պաշտոնապես հրապարակեց իր հայ լինելու մասին։ Ֆերդիի նման բացահայտ հայեր Արևմտյան Հայաստանում հիմա կհանդիպես ամեն քայլափոխի։ Բազմաթիվ ուրիշ մերինների նման Ֆերդին էլ չի հանդուրժում կորուստն ու բաժանումը, առաջին քայլ անելով վերադարձի ճանապարհին։ Ֆերդի Թայֆուրը վերադարձի այն խորհրդանիշն էր, որից նոր շունչ ստացավ մեր ֆիլմաշարը, եւս մեկ անգամ համոզվելով, որ արյունը երբեք չի փոխում իր գույնը։ Տեսեք ու պատկերացրեք, թե հարյուրավոր կիլոմետրեր հեռվում քրդերի, թուրքերի ու ադրբեջանցիների մեջ ապրող հայն ինչպես է ոգևորվել հայկական հողերի ազատագրումով։ Ազգովի մենք պետք է ունենանք ընդհանուր նպատակ, որպեսզի միասին էլ հասնենք դրա իրագործմանը։ Ես անչափ հպարտ եմ, որ ցեղասպանության կորուստներից հետո մեր բանակը կարողացավ ազատագրել Լեռնային Ղարաբաղը։ Թուրքիայի հայրը շատ են ոգևորված, ու պատկերացրեք, որ հիմա մենք հոգեբանորեն էլ պատրաստ ենք գալ ու Ղարաբաղում կռվել թուրքերի դեմ։ Դիարբեքիրի հայերի ջանքերով 2011-ին վերաբացվեց ու օծվեց տեղի հայկական եկեղեցին։ Քաղաքը դարձավ հայկական մշակույթը տարածող կենտրոններից մեկը։ Հայտնի ուդահար Երվանդ Բոստանջյանը, նույն ուդի Երվանդը դիարբեքիրցիների պարծանքն է, բայց ամենից առաջ տեղի հայերի պարծանքը։
Հայերը ոչ միայն չեն մոռանում ազգային պատկանելությունը, այլև լեզուն ու մշակույթը։ Աշխարում սիրերեմ քեզ, իմ անքին, իմ լույսերը, մինչև երբախ, մինչև եր, իմ սիրտը դիվարես, դու ես իմ սերնանմա, ապրում եմ ես քեզ ամար, հազարդարի գսպասեմ, մի այն թե Merçerkiz gansnin gertan O derin cahil otyan Mertel kizgan sinin gelkan O derin cahil otyan Seranin kyan kinin ge Jam ne merura kutyan Du Sernanma avrumen eske zaman Hazardari gıs paşen Mil yayın tekas talin Diyarbakır'ı merinleri hamar zırkberumleri kağak'e naev kağakakan arrumov. Սա տեղական ինքնակառավարման մարմիններից մեկն է։ Քաղաքապետարանի շենքին նաև հայերեն են դիմավորում մարդկանց։ Թեև պաշտոնական թվերը նշում են հայկական ընդամենը 16 ընտանիք, բայց երբ մտնում ես այս բնակավայր ու քայլում փողոցներում, հասցնում ես շատ կարճ ժամանակում տուն-տուն իմանալ, թե ովքեր են հայ եւ ինչով են զբաղվում։ Մեզ արդեն հարազատ դարձած Արթինն էլ Դիարբեկիրում է ապրում։ Գրեթե ամեն օր Սուրբ Կիրակոս եկեղեցու բակում է լինում, հետևում, որ փոշի չնստի իրեն սրբատեղի վրա։ Դիարբեկիրի հայերը մի քանի տարվա ընթացքում համախմբվելով արեցին շատ ավելին, քան թուրքերն ու քրդերը 100 տարում։ Հայրս պատմում է, որ մենք գործընթացինք երկու քյուղ, երկու այգի, մեկ տուն, մեկ խանութ։ Չեմ կարող ասել, որ մեկն է խանութը, բայց խանութը դունեց շատ հեռու էր։ Առաջ իրենց ունեցվածքը առնված է, հետո շատ խեղճ վիճակի մեջ, 2015-ին նորեն վերադարձին ավրերեն ավելի խեղճ վիճակի մեջ, որ այս քաղաքի մեջ չէր, հավանաբար ինչ-որ քաղաք են ավելի հեռու, անպատասխան դեր դված են իրենց, երբ որ իրենց ունեց կալվածքը բան իրենց մեղարածին։ Այն թափում Վազգենը գտավ անցյալի հետ կապվելու ամենակարճ ճանապարհը, գտավ ժամանակի յուրատեսակ մեքենա, որը թեև մի քանի վայրկյան, բայց տեղափոխում է այն ժամանակներ, երբ ապրել և ուրախացել են մեր նախնիները։ Այն թափն այդ առումով անցյալը գտնելու անփոխարինելի վայր է, որտեղ միախառնվում են ժամանակները, որոշ տեղերում նույնիսկ դարերը կանգ են առնում, ականջ դնում արագ փոփոխվող
մարդկային կյանքի աղմուկին ու շարունակում գնալ իրենց անխախտ ուղիով։ Ժամանակները այն թափում էլ առաջ են գնում։ Չնայած կյանքն այստեղ կանգ է առել արդեն ճիշտ մեկ դար։ Մեկ դար շարունակ իսականդ այս տները կանգնած են որպես հայերի երբեմնի գոյության լուր վկա, բայց ոչ միայն վկա։ Այն թափը Սիրիային սահմանակից բնակավայրը, նաև թուրքական սադրանքների պատճառով Սիրիայում 2011-ից շարունակվող արյունալի բախումներն ու քաղաքացիական պատերազմը գաղթական են դարձրել 100 հազարավոր սիրիացիների։ Շատերը ժամանակավոր տուն են գտել այն թափում։ Պատկերացրեք, Սիրիացի փախստականներն այսօր բացառապես ապրում են այն թափի այն տներում, որոնցից նախորդ տարածքսկզբին զրկվեցին հայ բնակիչները եւ կոտորածից փրկվածները հասան Սիրիա։ Ճակատագրի հեգնանքով գուցե հենց այս մարդու հայրն է 15-ին օգնել հենց այս տան հրաշքով փրկված տիրոջը։ Այսօր լավությունը փոխհատուցելու ժամանակն է։ Տարբերությամբ, որ Սիրիացի փախստականներին տեր են կանգնում ոչ թե հայերը, այլ նրանց երբեմնի շքեղ տները։ Հայերի շունչը դեռ թևածում է այս տներում, խոստովանում է Արաբ Իսմայիլ Իմրամը։ Մեր կյանքը փրկելու համար մի կերպ մենք հասանք այստեղ։ Գիտենք, որ հայերի տներում ենք ապրում, բայց թուրքերը մեզ համոզում են, որ հայերը կապ չունեն, որ ամբողջը իրենք են ստեղծել։ Առանց խոսքի կարող ես քայլել այն թափի նեղլիկ փողոցներով ու ջանք էլ չգործադրել հետ գնալու առնվազն 100 տարի։ Քար անգամ չի փոխվել, նույն տները, նույն ճարտարապետությունը, նույն հայերեն արձանագրությունները։ Թուրքական ավերիշ ջնջող ձեռքն այստեղ զարմանալիորեն ոչինչ չի արել։ Զարմանալիորեն այստեղ հայեր էլ գրեթե չկան, որ տեր կանգնեին պատմական ու մշակութային հարստություններին։ Իսկ հարստությունները հաջորդում են իրար ամեն քայլափոխի, երբեմն այն աստիճանի արագ, որ չես հասցնում սթափվել տեսածից ու չես էլ կարողանում հասկանալ, ինչ ընտրել ավելի կարևոր ու մատուցել հեռուստադիտողին։ Արևմտյան Հայաստանում մենք շարունակում ենք փնտրել ու գտնել հայկական գենի այն թելը, որի շնորհիվ 4 միլիոն հայերը վերադառնում են ազգային արմատներին, համախմբվելով, դառնալով մեկ ամբողջություն և ուժեղ գործոն հասարակական, մշակութային և, ինչու չէ, քաղաքական հարաբերություններում։ Վերադարձի քայլն արված է, որից հետ քայլ չկա այլևս։ Վերադարձն անկասելի է նույնիսկ 100 տարի առաջ գրեթե բնաճնջված ավդալի Գերդաստանի համար։ Ցեղասպանության ժամանակ մեծ ողբերգություն ապրած այս ընտանիքը կարողացավ փրկել ընդամենը 11 ամյա մեկ շիվ, որը տարագրության դաժան ճանապարով կարողացավ հասնել նախ Արևելյան Հայաստան, հետո Ռուսաստանի հարավ, որտեղ կրկին ոտքի կանգնեց, ամրացավ, վերհիշեց ավդալի իր պապի երբեմնի փառքն ու զորությունը, հիշեց ու սկսեց զրոյից կառուցել նոր Գերդաստան, ավդալյանների Գերդաստանը, որը տարիներ հետո պետք է վերադառնար արմատներին ու տեր կանգներ ոչ միայն հայրենի գյուղին, այլև մշո հայկական հարստությանը, եկեղեցիներին, իսականդ կառույցներին ու հայկականությանը դեռևս ամուր կառչած հայրենակիցներին։ Հերս իր հոր հետ գյուղում էր, Քրտագոմ գյուղում էր, Քրտագոմ գյուղում էր, խաբար եկավ Յարլից, երևի չեմ մանում, ոնց խաբար եղավ, տեսարերով ավելի մոտիկ են, հենց են թուրքերը մտետ կան, նրբությունները չեմ մանում, մինչև Ենյան Եսյան դուրս եկան, որ իմ տատս, հորս մերը, և իրա փոքրիկ քույրը, տարի ու կես, տծկեր, ու դեն սպանված գտնում են ու սաղ գյուղը սկսում են կոտորել։ Ալիքն ու Պետրոսը ավդալի Գերդաստանի եզակի շարունակողներն են։ Հենց նրանց հայրը կարողացավ փրկվել թուրքական յաթաղանից ու հասնելով Արևելյան Հայաստան, մտնել սովետական Ռուսաստան ու հաստատվել մոտիկ մի վայրում։ Տիգրան Ավդալյանը երկար ապրեց։ Զավակները հիմա էլ ամեն Աստծո օր այցելում են հոր Շիրմին
ու խոստանում կատարել այն պատգամը, որը թողեց մահից առաջ։ Ես պատկերացնում եմ, որ ամեն մի հայ պետք է մտածի ապագայի մասին, ամեն մի հայ, որ մենք մեր ազգությունը չկորցնենք։ Ես ցանկանում եմ, որ մեր ցեղը չվերջանա մեզանով, մեր երկու եղբայրներով, որ ցեղը շարունակվի։ Ավդալյան եղբայրները թեև վաղուց են կորցրել հորը, բայց վերջին տարիներին իրագործել են տված խոստումը։ Հասել են ոչ միայն հայրենի քրտագոմ, այլև մտերմացել մուշի բազմաթիվ տեղացի հայերի հետ, ստեղծել բարեկամների մեծ բանակ։ Իսկ տանը շարունակում է աճել գերդաստանը, կորցրածը վերականգնելու ճանապարհը անշեղ է եւ հաստատ։ Իմ հայրենիքի մասին գիտեմ, որ հոգով շատ հարուստ ժողովուրդ ենք, շատ ենք տարապել։ Գիտեմ, թե ինչ կարևոր անուն եմ գրում, ոչ միայն իմ պապի անունն է, այլև Տիգրան Մեծի, երեք ծովերի տիրակալը։ Ես նաև շատ հպարտ եմ, որ նախ հայ եմ ծնվել և հատկապես մշեցի հայ։ Ցավոք, ես ծնվել եմ իմ պապի մահից հետո և նրան տեսնելու բախտ չեմ ունեցել, բայց գիտեմ, թե ինչ տարապանքների միջով է անցել, փրկվելով ցեղասպանությունից և պայքարելով իր գերդաստանի պահպանության համար։ Ես գիտեմ, որ իր հաղորդած լուրով իմ պապին փաստացի փրկել է մի քուրդ երեխա, և ես պետք է երախտապարտ լինեմ նաև այդ երեխային։ Ցավով եմ ասում, բայց անցյալը հետ բերել չես կարող։ Անցյալը մեզ միայն դասեր է տալիս, դասեր ապագայի համար։ Եթե մենք մոռանում ենք այդ դասերը, մենք ստիպված կլինենք տեսնել նույն դաժանությունները։ Ես կարծում եմ, որ աշխարհի ցանկացած կետում մենք պետք է նախ իմանանք մեր պատմությունը, հետևություններ անենք ու վերադառնանք այն իրականությանը, որի ճանապարհը ակունքներն են։ Իմ հայրը միշտ հավատարիմ է եղել դրան։ Ես կասկածում եմ, որ կկարողանամ նրա չափ ուժեղ լինել, բայց պետք է յուրաքանչյուր հայ սերունդ այդպիսի ուժ գտնի իր մեջ։ Շատերը ասում են, ինչու եք կառուցում եկեղեցի, մի չկա, ավելի մի ուրիշ բարեգործությունը մարեք, բայց եթե մենք չկառուցենք եկեղեցի, եթե մենք չմտածենք ապագայի մասին, այն սերունդը, որ նոր կա հիմա, մոռանա, մոռանա, կարող է դառնան դրսներ, կարող է դառնան ուրիշ այլ ազգեր։ 300-ից մեկը մնաց, այդ մեկը երևի մեր անի համար մնաց, մշում մերան, իսկ մշում մերանը շատ ձիկ մերանը։ Ես հայուհի չեմ, բայց հայերի պատմությունն ու ներկան շատ հարազատ են ինձ։ Ինձ հարազատ է այսպիսի կամք ունեցող ժողովուրդը, որը գիտի պայքարել իր գոյության և առաջ գնալու համար։ Ոչ մի ուրիշ ազգ չունի այդքան կամք ու համառություն, ոչ մի ուրիշ ազգի մեջ ես չեմ տեսել այդպիսի սեր դեպի ծնողն ու սեփական երկիրը։ Դուք այնպիսի զարմանալի ժողովուրդ եք, որ ցեղասպանությունից մեկ դար հետո էլ վերադառնում եք այնտեղ, որտեղ ոչնչացվել են ձեր նախնիները, վերադառնում եք, որ մնաք արմատներին մոտ։ Դա բնության հզոր օրենքն է։ Ճակատագրի բերումով ես երբեք հայր չեմ ունեցել, նրան սպանել են, բայց այս ընտանիքը իր հայկական ավանդույթներով ու ջերմությամբ ինձ կարողացավ տալ այն, ինչ չեմ ստացել իմ տանը։ Ալիկ Ավդալյան ինձ համար դարձավ հայր, նա միշտ շեշտում է, որ մենք բոլորս հայ ենք, իսկ հայ լինելը մեծ պատիվ է։ Ես համաձայն եմ իմ հայրիկի հետ։ Իմ նախնիներն են, բազմաթիվ այլ հայերի նման ցեղասպանության ժամանակ ստիպված եղան լքել արևմտյան Հայաստանը, մուշը։ Նախորդ դարասկզբին այդ ճանապարով իմ գերդաստանը հայտնվեց Ռուսաստանում։ Ճիշտ է, սա երկրորդ հայրենիք ենք ասում, բայց մուշը մեր տունն է։ Արևմտյան Հայաստանում ապրող բազմաթիվ հայերի եմ ճանաչում։ Նրանք իսկական հերոսներ են առանց չափազանցության։ Մեզ համար դժվար է պատկերացնել, թե ինչերի միջով են նրանք անցել ու այսօր էլ շարունակում անցնել, որպեսզի պահպանեն հայկական ինքնությունը, բայց նրանք շարունակում են հայ մնալ հայկական հողում, մեր հողում։ Ես համոզված եմ, որ ամեն ինչ անպայման վերադառնալու է իր շրջանը զյուր, և գոնե մեր սերունդները տիրոջ իրավունքով են վերադառնալու հայրենիք։ Հայրենիքում վերադարձի ժամանակը նկարահանող խմբին հանդիպեցին մշեցի հասարակական ու քաղաքական գործիչներ։ Ֆիլմաշարի հաջորդ
4-րդ մասում մենք առավել մանրամաս ենք խոսեն քաղաքական գործընթացների ու բանավեճերի մասին։ Այս անգամ սենսացիոն բացահայտումներն ու արյան կանչը մեզ տանում են այլ, առանց քաղաքականության, 100-ամյա կորստից հետո նոր արյունակիցներ գտնելու ճանապարհով։ Ես արմատներով տալվորիքցի եմ, պապս կոտորածի ժամանակ 7 տարեկան է եղել, մի կերպ է փրկվել, նա միշտ պատմել է ինձ մեր հայկական արմատների և ազգի մասին, բայց մեր ընտանիքը եղել է ծպտյալ հայ, այսօր ես թաքցնելու կամ ամաչելու ոչ մի հիմք չունեմ, ես չեմ վախել, հիմա արդեն դրա ժամանակը չէ։ Ես հայ եմ տատի կողմից, նա էլ հրաշքով է փրկվել ցեղասպանությունից, ապրել թուրքերի ու քրդերի մեջ, հիշելով ու պահելով ազգային ինքնությունը։ Այսօր ես ասում եմ, որ տատի կողմից եմ հայ, բայց ուզում եմ ամբողջ աշխարհին հայտարարել, դա քիչ է ինձ համար, ես չեմ ուզում լինել կիսատ հայ, ես ուզում եմ կատարյալ հայ լինել։ Ես ազգությամբ զազա եմ, արնակցական որևէ կապ չունեմ հայերի հետ, իմ միակ կապը նույն ճակատագիրն է, ինչ 1915-ին ունեցել են հայերը, զազաների հետ էլ թուրքերը նույն կերպ վարվեցին, ցեղասպանության տարիներին ու դրանից հետո այստեղ մնացած հայերն ու զազաները կարողացան իրար թիկունք լինել ու ապրել, այսօր ոտքի վրա ամուր կանգնելու ժամանակն է։ Ես քուրդ եմ, բայց ամուսնացել եմ հայուհու հետ, ինձ հարցնում եք, ինչու եմ ընտրել հայ աղջկա, հայերը մաքուր են ֆիզիկապես ու բարոյապես, հայերը հին ու ազնվական ժողովուրդ են, ես ուզում եմ, որ իմ երեխաները հայ լինեն, ես ուզում եմ, որ հայկական արյունը հոսի իմ երեխաների երեխաներին, միաժամանակ կնոջս միշտ ասել եմ, որ նա հպարտ լինի իր հայկական արմատներով ու մնա ակունքների մոտ, 1984-ից մենք փնտրում ենք կնոջս հարազատներին, նրանք ցեղասպանության զոհ են դարձել, մինչև այսօր այդպես էլ չգտանք հրաշքով փրկված որևէ ազգականի։ Իսմայել Ադանուրը ներքին զգացողություն ունի, որ մի օր անպայման գտնելու է կնոջ հայ արնակիցներին։ Ի վերջո, արյան կանչը երբեք չի դադարում, մանավանդ երբ 100-ամյա բաժանումից հետո պատմական միավորման ճանապարհն է սկսում նաև արևմտյան Հայաստանի հայը։ Մենք ընդառաջ գնացինք քուրդ զրուցակցի խնդրանքին ու հանդիպեցինք նրա կնոջ հետ, հայուհի, որի ամբողջ կյանքն անցել է հարազատներ գտնելու ապարդյուն որոնումների մեջ։ Իմ գերդաստանն ամբողջությամբ կոտորվել է ցեղասպանության ժամանակ, մայրս փրկվել է, որովհետև այդ ժամանակ եղել է Ստամբուլում, ես չգիտեմ, կա արդյոք մեկ ուրիշ ազգական, որ կարողացել է ողջ մնալ ու շարունակել մեր տոհմը, ես երազում եմ գտնել նրանց։ Զրույցի ընթացքում Սյուսլյո Ադանուրը խոստովանում է, որ տարօրինակ զգացողություն ունի, կարծես բազմաթիվ անգամներ տեսել է ինձ, որ անբացատրելի նմանություն կա իմ ու իր որդիների միջև, որ հարազատ ինչ-որ բան ձգում է իրեն։ Տիկին Սյուսլյոյի գերդաստանը մինչև ջարդերը ապրել է Բինգյոլում, տեղի կծու գյուղն է եղել նրանց հիմնական ու վերջին բնակավայրը, ինչ ազգանուն են ունեցել, որտեղից են սերել, շատ բան չգիտի, մայրը ժամանակին ընդամենը պատմել է, որ ավելի քան 200 տարի առաջ նախնիները Բինգյոլ են գնացել արևելքից, իսկ տոհմի ավակի անունը եղել է Ղազար, որի զավակներն են Մարդոն ու Մանուկը, նրանց մասին էլ շատ բան հայտնի չէ, տոհմը մասերի է բաժանվել, ազգականները չեն հանդիպել, դա 1828-ի հայտնի թուրքմենչայի պայմանագրի ժամանակն էր։ Վերադարձի ժամանակը նաև նախախնամություն է, որից խուսափել չի կարող ոչ ոք։ Նույն 1828-ի ժամանակ Ալաշկերտից գաղթի ճամփան են բռնել նաև իմ նախնիները, Հոխիկյանները սակայն միանգամից չեն գնացել արևելյան Հայաստան, Ղազար, Մարտիրոս, Մանուկ, սրանք նաև իմ նախնիների անուններն են, Ալաշկերտը ընկած է Բինգյոլից արևելք, համընկնում են ժամանակները, համընկնում են անունները, համընկնում են նույնիսկ հետագա սերունդների, այսօրվա երիտասարդների տեսքն ու նախասիրությունները։ Արևմտյան Հայաստանի 4 միլիոն հայերն այլևս ծպտյալ չեն, ապացուցելով, որ արյունը չի փոխում գույնը, նույնիսկ
երկու դար հետո։ Նրանք վերագտնում են իրենց յուրաքանչյուր օր։ Վերադարձի ժամանակն անկասելի է, պատասխանատվությունը ամեն հայի պատվի խնդիր։ Չէ, վերջ բերի պայքար են։ Ես երթամ իմ ծավակներ կա։ Ծավակներ 4 հատ տլավ տղա ունեմ։ Ինքի պայքար են։ Հա։ Առաջ հայ, հետո մշեցի։ Դե պայքար է, չէ՞ վերջ։ Ճիշտ ասած մենք ամենաճիշտ Հայաստան են ապրում։ Բա լավ կան ամեն ինչ։ Հայաստանը լավ կան ամեն ինչ։ Լավ կան։ Եթե իմ հայրենիքը